Կովկաս հյուրանոցային համալիր։ Լիարժեք հանգիստը երաշխավորված է։ Հեռախոս 060 50 11 77։ Քիմ Քեմբելը Կանադայի առաջին և միակ կին վարչապետն է։ Քաղաքականությունը թողնելուց հետո դասավանդել է Հարվարդի Քենեդու անվան կառավարման դպրոցում, եղել Կանադայի պատվո-հյուպատոսը Լոս Անջելեսում, ինչպես նաև ներգրավված է եղել կանանց համաշխարհային ֆորումի ղեկավար կազմում։ Մեծարգոտ Կին Քեմբել, շատ ուրախ եմ ողջունել ձեզ մեր հաղորդաշարում։ Շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Good to talk to you. I have been to Yerevan. Ես նույնպես ուրախ եմ զրույցի համար, ես եղել եմ Երևանում տարիներ առաջ, շատ լավ հիշողություններ ունեմ իմ հայաստանյան այցից, անգամ անվանական հայկական կոնյակ եմ նվեր ստացել, որը շատ յուրահատուկ նվեր էր։ Պատկերացնում եմ ինչ տպավորություններ ունեք Հայաստանից։ Շատ հաճելի տպավորություններ։ Տիկին Քեմբել COVID-19 ոչ միայն ազդեց տնտեսական համակարգերի վրա, այլ նաև աշխարհաքաղաքականության վրա, սրելով միջազգային հակասություններն առանցքային դերակատարների միջև։ Ինչ եք կարծում, պանդեմիան կփոխի աշխարհաքաղաքական վերադասավորությունը։ Well, Narek, I think there are some structural ways in which there will be geopolitical impact. Գիտեք Նարեկ, կան մի քանի կառուցակազմիկ ուղիներ, որոնք կհանգեցնեն աշխարհաքաղաքական վերադասավորումների, սակայն շատ բան կախված է կոնկրետ առաջնորդների գործելավոճից։ Կարծում եմ, եթե Միացյալ Նահանգները ունենար այլ առաջնորդ, այս պանդեմիան կարող էր առիթ հանդիսանալ առավել մեծ միջազգային համագործակցության, ամրապնդելով միջազգային հաստատությունները, օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Կարծում եմ, մենք ականատեսն ենք, ինչպես ես կանվանեի հիմարապետությունների, առանձին առաջնորդների թուլությունները եւ ձախողումները կարող են թուլացնել հաստատությունների արժեքները, որոնք նախատեսված էին մեզ օգնել այսպիսի իրավիճակներում։ Հիշում եմ, SARS-ի էպիդեմիայի ժամանակ, երբ չինացիները դանդաղում էին, Կանադան առանցքային դերակատարում ունեցավ, քանզի Տորոնտոն դարձավ համաճարակի էպիկենտրոն։ Դրանից հետո չինացիներն ընդունեցին, որ պետք է հաղորդակցությունը բարելավել։ Նրանք հասկացան, որ խնդիրները ընդունելով չեն կորցնի իրենց դեմք, ընդհակառակը, որքան արագ ես արձագանքում եւ որքան համագործակցային դիրքորոշում ունես, այնքան ավելի մեծ հարգանք ունես այլ երկրների ժողովուրդների շրջանում։ Նախագահ Շիի առաջնորդությամբ Չինաստանը առավել կենտրոնացված պետություն է դարձել, առավել անձակենտրոն եւ մարդիկ վախենում են վիրավորել նրան եւ այդպիսով սխալներից մեկը, որ չինացիներն անում են իրավիճակի մասին, չարտահայտվելն է։ Սա SARS-ի համաճարակի դասերից է, կարծում եմ աշխարհաքաղաքական աստեցությունների պատճառներից է առանձին առաջնորդների գործունեությունը։ Օրինակ Բորիս Ջոնսոնի քաղաքականությունը աղետալի է, կրկին երկրները միայն կարող են այնքան լավը լինեն, որքան իրենց հաստատությունները թույլատրված են գործելու։ Կարճ ասած, աշխարհաքաղաքական վերադասավորումները շատ լայն ընդգրկում ունեն, եւ COVID-19 գործոններից մեկն է միայն, որը ցույց է տալիս, թե ինչպես վատ կառավարումը կարող է խարխլել լավ հաստատությունները։ Can undermine good institutions. Thank you. So you touched upon a very interesting issue. The institution, the role of the institutions. I would like to Շնորհակալություն։ Դուք խոսեցիք շատ հետաքրքիր խնդրի, հաստատությունների դերի մասին։ Կցանկանայի խոսեինք հասարակություն կառավարություն հարաբերությունների հաստատության մասին։ Վստահությունը կառավարության նկատմամբ ու սոցիալական պատասխանատվությունը շատ կարևոր նախապայմաններից են COVID-19-ի դեմ արդյունավետ պայքարի համար։ Ինչպիսին է իրավիճակը ձեր երկրում Կանադայում, կապված հասարակական դաշինքի հետ համաճարակի դեմ պայքարում։ Well, I think some months ago I saw Ամիսներ առաջ ես տեսա միջազգային մի սոցիալական հարցում, որը համեմատում էր տարբեր երկրներում կառավարությունների ունեցած վստահությունը։ Կանադան շատ բարձր հորիզոնականում էր։ Գիտեք, Կանադան շատ մեծ երկիր է, սակայն փոքր բնակչությամբ, եւ կառավարությունը ստիպված է կարևոր դերակատարում ունենալ մեզ համար։ Իբրև նախկին վարչապետ ես միշտ ասում եի, որ յուրաքանչյուր երկու կանադացի ունի 3 կարծիք։ Կանադացիները կարող են շատ քննադատող լինել քաղաքական գործիչների նկատմամբ, քանզի նրանք
կունեն բարձր ակնկալիքներ, բայց նրանց ընդհանուր առմամբ վստահում են, դա է պատճառներից մեկը, որ կոռուպցիան չի հանդուրժվում այստեղ։ Նման դրսևորումներն անընդունելի են եւ զարմանալի է, քանզի ժողովուրդն ունի վստահություն կառավարության նկատմամբ։ Ընդհանուր առմամբ կանադացիները բարձր վստահություն ունեն կառավարության նկատմամբ։ Բացի այդ, մենք դաշնային պետություն ենք եւ մենք ունենք ուժեղ տեղական կառավարություններ, կան եռամակարդակ լիազորություններ կառավարման խնդիրները լուծելու համար։ Պանդեմիայի ընթացքում կանադացիները շատ համագործակցային էին եւ վստահող, եւ նոր հերոսներից ոմանք ոչ թե քաղաքական գործիչներ էին, այլ բժշկական անձնակազմի ղեկավարները։ Լավ օրինակ ունենք բրիտանական Կոլումբիա նահանգում։ Կանադայում հանրությունը պատրաստված է վստահել, այս առումով մենք տարբեր ենք ամերիկացիներից։ Անշուշտ տարբերություններ կան Կանադայում տարբեր պրովինցիալ մակարդակներում, խնդիրներ կան Քվեբեկում, սակայն ընդհանուր առմամբ կանադացիները պատրաստված են համագործակցության կառավարության հետ։ Սա կապված է նաև Կանադայում կրթության ոլորտի բարձր մակարդակի հետ։ Լավ կրթված բնակչությունը կառավարության հետ լավ գործընկեր է ճգնաժամը հաղթահարելու գործում։ That is a good partner to any government or institution in fighting a crisis. Yeah, agree. And it's with great pleasure to hear about such a good experience. Համաձայն եմ, հաճելի է լսել Կանադայի այդպիսի լավ փորձառության մասին։ Սակայն այս օրերին մենք ականատեսն ենք նաև աշխարհի գրեթե բոլոր հատվածներում անհավասարության աճի, արևմուտք, արևելք, այլ խոսքով COVID-19-ը դարձել է սոցիալական ու տնտեսական անհավասարության խորհրդանիշ։ Ինչ քայլեր պետք է կառավարությունը ձեռնարկի այս անհավասարությունները հարթելու եւ վատագույնից խուսափելու համար։ In order to avoid further worsening of inequalities? Well, the etiology, the source of inequalities varies from country to country. Անհավասարության ակունքները երկրից երկիր տարբեր են, անհավասարությունները Միացյալ Նահանգների օրինակով մեծապես կապված են կրթական տարբերությունների հետ։ Այս բաժանումը մեծ է այն մարդկանց միջև, որ ունի միջնակարգ կրթություն եւ բարձրակարգ կրթություն։ Կանադան առավել հավասար երկիր է, քան Միացյալ Նահանգները, մենք ունենք հավասարություններ կրթական ոլորտում, ունենք հավասարություններ բնակչության տարբեր խնդիրների միջև, բայց օրինակ բնիկ բնակչությունը նույն կերպ չի օգտվում հասարակության բարիքներից։ Կանադայում բնակչության առավել բարձր տոկոսն ունի բարձրագույն կրթություն, անհավասարության բացը հարթելու միջոցները առավել հասանելի են կանադացիներին։ Միացյալ Նահանգներում այդ բացը շատ մեծ է։ Կրթությունն անհավասարության հարթման հիմնարար նախադրյալներից է։ Կրթության հասանելիության հանգամանքով են պայմանավորված նաև աֆրոամերիկացիների եւ ներգաղթյալների խնդիրները։ Կարծում եմ անհավասարության բացը հաղթահարելու արդյունավետ ձևերից մեկը կառավարությունների համար կարող է լինել կրթության հասանելիության խնդրի լուծումը։ Նմանապես վերջին անհնազանդությունները Միացյալ Նահանգներում հաշվի առնելով ամերիկացիների զենքի մշակույթը եւ միլիտարիստական ավանդույթները խնդիրներ առաջացրեցին քաղաքացիական կարգը եւ սոցիալական խզումը վերականգնելու համար։ Այլ խնդիր է անտուն մարդկանց կարգավիճակը։ Ֆինլանդիայում սա շատ լավ հասկանում են եւ գտել են հաջողակ լուծումներ այս սոցիալական քայքայիչ երևույթի դեմ։ Վանկուվերում, որն ի դեպ իր մեղմ կլիմայով շատ նման է Երևանին, այս խնդիրն այլ է, քան արևելյան Կանադայի ցուրտ քաղաքներում։ Խնդիրը միայն ապաստան ունենալը չէ, ոստիկանները նույնպես պատրաստված չէին այդ խնդիրներով զբաղվելու։ Այսպիսով անհավասարության խնդիրները պահանջում են իրական պատասխաններ եւ ստեղծել հաստատություններ, որոնք իրապես կզբաղվեն այդ խնդիրներով։ Մարդկանց բանտեր նետել այդ հարցերը չեն լուծի, ինչպես Չարլզ Դիկենսի պատմվածքներում են այդ խնդիրները պատկերված։ Մենք պետք է նայենք անհավասարության կառուցվածքային պատճառներին։ Կանադայում անհավասարությունը շատ ավելի քիչ է, քան Միացյալ Նահանգներում, սակայն այս խնդիրը հիմնականում առկա է բնիկ բնակչության պարագայում։ Եվ մեր ձախողումներից է լուսանցքային խմբերի մշակութային ներառումը, քանզի գերակշռող խմբերը հաճախ կույր են։ Արտահայտություն կա, որ ճգնաժամը վատնելը վատ է, ճգնաժամը կարող է հայելի դառնալ ձեր հասարակության համար, օգնելով տեսնել խնդիրները, եւ եթե դուք խելացի եք, թույլ չեք տա, որ վատ արդյունքները նորից կրկնվեն եւ COVID-19 դառնա վերջին պանդեմիան։ Մենք հաջողակ կլինենք, եթե պատվաստանյութ հայտնաբերվի, սակայն պետք է իրատես լինենք ու հասկանանք, որ հավանաբար սա վերջին պանդեմիան չէ եւ մենք պետք է դասեր քաղենք այս իրավիճակից։ Ինչ դասեր կարող ենք, որ ապագա համաճարակները այսպիսի կազմաքանդող չլինեն։ So how can we learn the lessons from it so that any future pandemics will not be so destructive and we will be better equipped to deal with them and they will not have disproportionately negative effects on certain parts of our population? Yeah, the experience is very important, and I
agree with you that the COVID-19 Այո, համաձայն եմ ձեզ հետ, որ COVID-19-ը մեզ շատ հետաքրքիր ուղերձներ է հղում զբաղվել առավել խորքային սոցիալական ու քաղաքական խնդիրներով եւ այլն։ Այժմ աշխարհը խորքային բազմաշերտ սոցիալական փոփոխությունների փուլում է։ Այս ճգնաժամը մի կարևոր դաս է առ այն, որ COVID-19-ը փորձաքննության է ենթարկում համերաշխության ու հասարակական դաշինքի ամրությունը։ Մի շատ հակիրճ հարց. ինչպես անցնել փորձաքննությունը։ COVID-19 is a test of solidarity and of a social contract for societies. Just a laconic question, how to pass the test? How does Canada pass the test? Or how does someone pass the test? Well, I think, again, countries where people have confidence in their government. Կարծում եմ, որ այն երկրներում, որ ժողովուրդը վստահում է կառավարություններին եւ ոչ միայն կառավարություններին, այլ նաեւ հաստատություններին, որոնք լավ կազմակերպված են, նրանք կառավարության համար լավ գործընկերներ են։ Այդ կերպ չենք ունենա իրավիճակ, որ ամեն ինչ կախված է կառավարությունից։ Այստեղ է, որ մենք տեսնում ենք նաեւ պոպուլիզմի վտանգները, քանզի պոպուլիզմը շատ կապված է առաջնորդության ձևերի հետ, որը շատ անձնավորված է եւ հիմնված է ունակությունների վրա։ Այն հիմնված է խարիզմայի կամ անձնական այլ հաստատությունների վրա։ Սա խնդիրներ է առաջացնում։ Նայեք Չինաստանին, մարդիկ վախեցած են արտահայտվել իրավիճակի մասին, քանզի չեն ուզում անուղղակի վիրավորել առաջնորդներին։ Երբ մարդիկ մտածում են, որ կարող են պատժվել ճշմարտությունը ասելու համար, դա կարող է ավերիչ հետևանքներ ունենալ։ Պոպուլիստ ռեժիմները, ինչպիսին է Դոնալդ Թրամփի նախագահությունը, արհամարհում են սոցիալական հաստատությունների դերը։ Ժողովրդավարական համակարգերը պետք է հարգեն ժողովրդին, ամրացնեն հաստատությունների դերը ու պաշտոնները բաշխվեն ոչ թե հավատարմության, այլ ունակությունների սկզբունքով։ Ի վերջո, քաղաքական առաջնորդները չպետք է վարվեն մաֆիայի ղեկավարների պես։ Կարծում եմ, սա է հանրային վստահություն ստեղծելու ճանապարհը։ Երբ մարդիկ խաղում են բաժանարար գծերի վրա հուսալով, որ դա կբարձրացնի իրենց անձնական դիրքերը, այդպիսով նրանք թուլացնում են հասարակությունը։ Հարվարդի համալսարանի քաղաքագետ Ռոբերտ Պուտնամը իր Making Democracy Work գրքում խոսում է ժամանակակից Իտալիայում քաղաքացիական ավանդույթների, կառավարության հաստատությունների եւ 1970-ական թվականների սահմանադրական վերափոխումների մասին։ Շատ հետաքրքիր է տեսնել հատկապես տարածքային տարբերությունները։ Ինչու են որոշ մարզեր հաջողակ, իսկ մյուսները ոչ։ Պարզվում է, որ սոցիալական վստահությունը կառավարման մարմինների նկատմամբ կարևոր դեր ունի։ Շատ հաստատություններ եւ քաղաքացիական հասարակության կազմակերպություններ ստիպում էին տեղական կառավարման մարմիններին ավելի լավ աշխատել։ Այն մարզերում, որտեղ ընտանեկան ազգակցական կապերն առավել ուժեղ էին եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները թույլ, հասարակական վստահության մակարդակը եւ կառավարման մարմինների արդյունավետությունը ցածր էր։ Այս խնդիրները զգալի են նաեւ Միացյալ Նահանգներում։ Նայեք 29-րդ դարի զուգահեռականից ներքև նահանգներում տեսեք տարբերությունը ինչ է կատարվում։ Վերջին 2 տասնամյակների ընթացքում ամերիկացիների մասնակցությունը սոցիալական հավաքներին նվազել է։ Բոուլինգի օրինակով, որը ժողովրդական խաղ է եւ ավանդաբար մարդիկ հավաքվում էին միասին ու խաղի ընթացքում քննարկում տեղական խնդիրները, այժմ մարդիկ խաղում են միայնակ։ Եվ սա մի օրինակն է, թե ինչպես հասարակության սոցիալական կապերը թուլացնել եւ մարդիկ չունենան ընդհանուր ըմբռնում հանրային նշանակության խնդիրների շուրջ։ Այսպիսով մենք խոսում ենք քաղաքացիական հասարակության կառույցների մասին, պետք է հասկանանք, որ նրանք ոչ թե պետք է փոխարինեն կառավարություններին, այլ պետք է լավ գործընկեր հանդիսանան հանրային քաղաքականության ոլորտում։ Այս ամենը տեղի ունենում տարբեր մակարդակներում եւ եթե մարդիկ վախենում են շփվել կամ գործակցել, նրանք դա չեն անի։ Okay, so my next question, since you were the first and only women to Իմ հաջորդ հարցը, քանզի դուք Կանադայի առաջին եւ առայժմ միակ կին վարչապետն եք եղել, կցանկանայի լսել ձեր կարծիքը այս փոփոխվող աշխարհում կանանց դերի վերաբերյալ։ Տիկին Քեմբել, արդյոք մենք ունենք կանանց առաջնորդության կարիքը հաջող ճգնաժամային կառավարման համար։ Այս հարցում մենք ունենք հաջողության պատմություններ Իսլանդիայում, Նոր Զելանդիայում, Գերմանիայում, Թայվանում։ Ինչու են այս կանանց կողմից ղեկավարվող երկրներն առավել հաջողում, քան մյուսները COVID-19-ի պայմաններում։ Well, I think we need women's leadership anywhere we have leadership, and I don't mean only women, but there's a lot of different research on leadership. Կարծում եմ մենք ունենք կանանց առաջնորդության կարիքն ամենտեղ, հաճախ կանայք ունեն առավել լավ առաջնորդության հմտություններ, քան տղամարդիկ։ Հարցն այն է, թե կանայք, որ ունեն առաջնորդության ունակություններ, արդյոք ունեն առաջնորդելու շանս։ Կանանց ձայնը կարևոր է, քանզի մենք կարիք ունենք լսելու հասարակության բոլոր անդամների ձայները, եւ ես ցանկություն չունեմ բացառելու տղամարդկանց դերակատարությունը։ Ես գիտեմ շատ լավ տղամարդ առաջնորդներ եւ ինձ համար
շատ կարևոր մարդկանց մեծամասնությունը տղամարդիկ են։ Ես չեմ հավատում, որ կանայք ավելի լավն են, քան տղամարդիկ։ Երբ կանայք եւ տղամարդիկ գործում են միասին, նրանք ընդլայնում են միմյանց մտահորիզոնը, միմյանց օգնում են առավել լայնորեն հասկանալ մարտահրավերների էությունը։ Ես կցանկանայի հասարակության մարտահրավերներին պատասխաններ փնտրելիս սեղանի շուրջ տեսնել կանանց եւ տղամարդկանց միասին։ Միացյալ Նահանգների այն նահանգներում, որոնք կառավարվել են կանանց կողմից, ոմանք եղել են հաջողակ, քան մյուսները, եւ հաճախ դա կապված եղել նրանց կուսակցությունների վերահսկողության խնդիրների հետ։ Կարծում եմ, կանանց համար դժվար է առավել հաստատակամ ու համոզիչ լինելը։ Այն ձևը, որով կին առաջնորդները հաղորդակցվում են ճգնաժամային պայմաններում, կարող է շատ օգտակար լինել, քանզի նրանք վստահություն են ներշնչում։ Եվ երբ կանայք ասում են մենք ստիպված ենք զոհողության գնալու, մարդիկ հասկանում ու գիտակցում են դրա անհրաժեշտությունը։ Կանանց դերակատարումը ոչ միայն մեծ է իբրև երկրների առաջնորդներ եւ աշխարհաքաղաքականության հարցերում, այլ նաեւ մասնագիտական գործունեության ոլորտներում։ Օրինակ Իտալիայում համաճարակի դեմ պայքարող բժիշկների կեսից ավելին կանայք են, բայց մենք չենք տեսնում նրանց հեռուստացույցով։ Մարդիկ, ովքեր խոսում են, հիմնականում տղամարդիկ են ու դա թյուրում բռնում է առաջացնում, թե ովքեր են բժշկական ծառայություններ մատուցող մարդիկ։ Կանայք շատ կարևոր դերակատարում ունեն։ Նույն խնդիրը դպրոցներում է, կրթության ոլորտներում։ Հաճախ մարդիկ բողոքում են, որ ուսուցչի գործը շատ բարդ է, նրանք պետք է բարձր վարձատրվեն, $1 միլիոն նրանք ասում են։ Գիտեք, ուսուցիչների մեծամասնությունը նույնպես կանայք են։ Հուսով եմ, որ նրանց սոցիալական ազդեցությունը առավել մեծ չափով կարժևորվի ու դա առավել մեծ թվով կանանց հնարավորություն կտա ստանձնել առաջնորդության դերեր։ Կարծում եմ, այս աշխարհում մենք բոլորի կարիքն ունենք։ Շատ լավ հետազոտություններ կան, որ ցույց են տալիս այս իմացական բազմազանության կարևորությունը, երբ տարբեր հետագծերի տեր մարդիկ միաբանում են իրենց գիտելիքներն ու փորձառությունը։ Դա հնարավորություն է ընձեռում ունենալ որոշումների կայացման ավելի լավ համակարգ, ազնվորեն քննարկել հասարակության խնդիրները եւ փրկել մեզանից մեր սխալներից։ Հասարակության արգելափակման այս մարտահրավերներից մեկը կանանց վրա դրա ազդեցությունն է, քանզի խնամակալության պատասխանատվությունը մեծամասամբ կանանց վրա է։ Կարծում եմ, սա ցույց է տալիս, որ կին առաջնորդները կարող են լինել շատ ուժեղ ու արդյունավետ։ Հետաքրքիր է Մարգարետ Թետչերի օրինակը, նա հայտնի չէ որպես ջերմ անձնավորություն, սակայն Ֆոլքլենդյան պատերազմի ընթացքում նա հայտնի է բրիտանացի զինվորների նկատմամբ իր հոգատարությամբ։ Ու այդ հանգամանքը զինվորներին վստահություն էր ներշնչում։ Նրա կանացի կողմը նրա այդ հոգատար վերաբերմունքի համար շատ կարևոր էր։ Սա տարբեր է տղամարդ առաջնորդների դեպքում, օրինակ Չերչիլի պարագայում։ Այս հարցերում հավասարակշռության կարիք կա։ Ես միշտ ասում եմ, որ քաղաքականությունը абստրակտ վարժություն չէ։ Իրական մսից ու արյունից մարդիկ են ազդվում մեր գործողություններից։ Կանայք սոցիալապես ավելի պատրաստված են արտահայտելու իրենց կարեկցանքը եւ նման իրավիճակներում դա կարող է վստահության ներշնչման շատ հզոր գործիք լինել։ Yeah, you are right. With the corona crisis, women have played very key role. Այո, դուք ճիշտ եք, կանայք առանցքային դերակատարում են ունեցել համաճարակի առաջնագծում որպես առողջապահության ծառայողներ։ Կարծում եմ, սա կարևոր դաս է մեզ համար վերարժևորելու կանանց դերը մեր հասարակության մեջ հետ համաճարակային աշխարհում։ Կցանկանայի մեր զրույցն ամփոփել Հայաստանի մասին քաղաքական հարցով։ Չգիտեմ, ձեր հայաստանյան այցի ժամանակ դուք դեռ վարչապետ էիք, թե ոչ։ Regarding Armenia, I don't know when you visited Armenia, you were prime minister or not. No, much after. Sorry? It was long after. I was there. When was I there? Early part Իմ այցը վարչապետությունից շատ հետո էր այս դարի սկզբերին ես այցելել եմ ժողովրդավարության ամրապնդման միջազգային ծրագրերի շրջանակներում ինձ համար շատ հաճելի էր այդ այցը։ It was lovely. I enjoyed it very much. Yeah, so 2 years ago Armenia had 2 տարի առաջ Հայաստանը ժողովրդավարության անցման մեծ փորձառություն ունեցավ։ Թավշյա ոչ բռնի հեղափոխություն տեղի ունեցավ եւ նոր կառավարություն հաստատվեց եւ նոր երիտասարդ խորհրդարան ընտրվեց։ Վերջերս Թավշյա հեղափոխության մասին ես զրուցել եմ ամերիկացի քաղաքագետ Ժոզեֆ Նայի հետ, ով ասաց, որ Թավշյա հեղափոխության քաղաքական սկզբունքները, ինչպիսիք են մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունը, պետք է օգտագործվեն Հայաստանի կառավարության կողմից իբրև փափուկ ուժի կարևոր գործիքներ միջազգային հարաբերությունների համակարգում Հայաստանի իբրև կարևոր փոքր պետություն ներգրավվածության համար։ Կցանկանայի լսել ձեր կարծիքը։ Կարող է արդյոք ժողովրդավար փոքր պետությունը կարևոր դերակատարում ունենալ մեծ տերությունների համակարգում։ Establish the important role of Armenia in international system as a small state. So I'd like to have your idea. Can small state with democratic rule play an important role among great powers?
Well, I think more than ever this is important because what we've seen is some great powers backslide. I mean, Ներկա խաղաղությունը մի փոքր այլ է, օրինակ Դոնալդ Թրամփը համակրում է դիկտատորներին եւ սա շոկային է իմ սերնդի քաղաքական գործիչների համար, որոնք գիտակցում են այն զողությունների արժեքը, որ արվել է երկու համաշխարհային պատերազմների ընթացքում ժողովրդավարության գաղափարներ ու արժեքներ ամրապնդելու նպատակով։ Սա դժվար է։ Երիտասարդ տարիներին ես խորհրդային համակարգի մասնագետ եմ, շատ գիտելիքներ ունեմ խորհրդային կառավարման համակարգի մասին, դրա առաջացրած մարտահրավերների մասին։ Այդ մարտահրավերները դեռ մնում են հետխորհրդային հետխորհրդային երկրների համար խնդիրը միայն առաջ շարժվելը չէ։ Կան շատ բաներ, որ պետք է մոռանալ կամ վերակրթվել։ Հայաստանի համար ժողովրդավարական կառավարության հաստատումը հիանալի ձեռքբերում է, դա ձոն է ձեր ժողովրդին։ Կարծում եմ ժողովրդավարական հասարակություն դառնալը ձեզ բերում է ժողովրդավար երկրների ակումբ։ Մինչդեռ Միացյալ Նահանգների անդամակցությունը այդ ակումբին այս պահին անորոշ է ներկա նախագահի պատճառով։ Հուսով եմ, որ շատ շուտով իրավիճակը կշտկվի ու Միացյալ Նահանգները կվերստանձնի առաջնորդության իր դերը։ Սակայն ներկայումս ավտորիտար համակարգերը վերահաստատվում են, նայեք Արևելյան Եվրոպային, ինչ է կատարվում Հունգարիայում, Լեհաստանում։ Հայաստանի համար նաև շատ կարևոր է տնտեսական զարգացումը։ Խոշոր ժողովրդավար երկրները, ինչպիսին է Կանադան, հետխորհրդային տարածքում ժողովրդավարական զարգացումները դիտարկում են որպես հրաշալի ձեռքբերում, այդ թվում եւ Հայաստանը, որի հետ մենք շատ կցանկանան գործակցել։ Առաջին հերթին հայերը շատ խելացի են, դուք ունեք հնագույն պատմություն ու մշակույթ։ Աշխարհասփյուռ հայերը աղրելի ներդրում ունեն ողջ աշխարհում։ Դուք ստեղծարար ժողովուրդ եք։ Հայաստանում հաջողության արձանագրումը իրապես ոգեշնչող է։ Մենք դեռ շատ մարտահրավերներ ունենք, COVID-19 ընդամենը դրանցից մեկն է։ Մենք կլիմայական փոփոխությունների մարտահրավերների ու շատ այլ մարտահրավերների առաջ են կանգնած, որոնք խելացի կառավարում ու տեսլական ունեցող առաջնորդներ են պահանջում։ Կարճ ասած, ժողովրդավարությունը կարող է դառնալ Հայաստանի ամենաուժեղ ակտիվը։ Դուք կարող եք ասել, որ հաստատեցիք ժողովրդավարությունը ի հեճուկս այն պետական հաստատությունների, որ ժողովրդավարական չէին։ Մենք պետք է մոռանանք մտածողության հին համակարգերը ու վերասովորենք շատ բաներ։ Սա իսկապես ձոն է ձեր երկրին։ Կարծում եմ երիտասարդությունը, որ քիչ է առնչվել հին սպասումներին, այդ հարցում կարևոր դեր ունի։ Կարծում եմ Հայաստանի ժողովրդավարացման օրինակը քաջալերում է, ոգեշնչում է նաև այլոց, եւ կարծում եմ սա ձեր փափուկ ուժի մի մասն է։ Մենք գիտենք, թե ժողովրդավարացումն ինչ բարդ գործընթաց է եւ ինչքան արժեքավոր։ Մենք պետք է աջակցենք դրան։ Ես մի կազմակերպության անդամ եմ, որը միավորում է ժողովրդավարական ընտրություններով ընտրված երկրների նախկին ղեկավարներին, նախագահներին ու վարչապետերին։ Մեր հիմնադիր հանդիպումը կայացել է Մադրիդում, եւ այնտեղ ես ասացի, որ Մադրիդը խորհրդանշում է մի երկրի մայրաքաղաք, որն անցում է կատարել դիկտատուրայի ժողովրդավարություն, մի բան, որ շատ երկրներ են ձգտում իրականացնել։ Իսպանիան դեռևս ունի մարտահրավերներ։ 2001 թվականին, երբ մենք ստեղծեցինք այդ կազմակերպությունը, իսպանական փորձը շատ երկրների համար էր ոգևորիչ։ Ֆրանկոյի օրոք իսպանական հասարակությունն ամբողջովին այլ բնույթի հասարակություն էր։ Ժողովրդավարական հասարակությունը մի օրում չի կառուցվում, հասարակական փոփոխությունները շարունակվում են։ Փոփոխությունները պետք է տեղի ունենան ամեն օր մենք պետք է շարունակենք կառուցել ու պատասխանել մարտահրավերներին։ Սա շարունակական գործընթաց է եւ յուրաքանչյուր պետություն, որ առաջանցիկ զարգացում է ապրում այս ասպարեզում, ոգևորում է մյուսներին ու մեզ հույս է ներշնչում։ Ինչն առավել կարևոր է, դա ոգեշնչում է ձեր սեփական ժողովրդին արարելու ու կերտելու այն պետությունը, որին դուք արժանի եք։ Այն պատկերացումը, որ հայերի նման հրաշալի հասարակությունը պատեհություն ունի իրականացնելու այդ ամենը, որ ունակ է իրականացնել։ Լավ նորություն է աշխարհի համար, քանզի հայերը տաղանդավոր եւ քաղաքակիրթ ժողովուրդ են։ Ես ողջունում եմ սա եւ իրապես հույս ունեմ, որ Հայաստանը կշարունակի մաս կազմել ժողովրդավար երկրների ակումբին։ They're remarkably talented and gifted and cultured people. So I welcome this very much and hope that Armenia will be really much part of the club of democratic countries and spread its good news around the world. Adam Campbell, thank you very much for. Տիկին Քեմբել, շատ շնորհակալ եմ ձեր գաղափարները եւ կարծիքները մեզ հետ կիսելու համար։ Շնորհակալություն ջերմ խոսքերի համար։ Շատ հաճելի էր զրուցել ձեզ հետ։ Thank you and thank you. Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն նոր հայկական ժողովրդավարության մաս կազմելու համար։ Մաղթում եմ ձեզ լավագույնը ձեր խորհրդարանական գործունեության ասպարեզում եւ հիշիր, ժողովրդավարության պայմաններում մարդիկ քննադատում ու բղավում են քեզ վրա ու դա նորմալ է։ Դա է ազատությունը։ Անձնական մի ընդունիր։ Մաղթում եմ ամենայն բարիք։ Շնորհակալություն։ Bye bye.